այս նկարում ներկայացված է մարդու աչքը։ Սա աչքի միջային անկյունն է, իսկ սա դրսայինը։ Այստեղ կարող ենք տեսնել նաև բիբը, որը իրենից ներկայացնում է կլոր անցք ծիածանաթաղանթի կենտրոնում։ Բիբի վրա կարող ենք տեսնել ավելորդ գոյացություն, որը կոչվում է պտերիգիում կամ թևակերպային փառ։ Այն իրենից ներկայացնում է աչքի լորձաթաղանթի, այսինքն շաղկապենու գերաճ, որը անցնում է եղջերենու վրա և աճում դեպի նրա կենտրոնը։ Կախված պտերիգիումի դեպի եղջերաթաղանթի կենտրոնը գերաճի աստիճանից տարբերում ենք պտերիգիումի 4 աստիճան։ Առաջի երկրորդ աստիճանի պտերիգիումը սովորաբար առաջացնում է սուբյեկտիվ տհաճ զգացողություններ, օրինակ աչքում օտար մարմնի առկայության զգացողություն, աչքի հիպերիմիա, արցունքահոսություն, աչքի չորություն և այլն։ Ավելի մեծ աստիճանների դեպքում սուբյեկտիվ տհաճ զգացողություններից բացի զարգանում են նաև տեսողական խանգարումներ։ Տեսողական խանգարումները հիմնականում զարգանում են երկու պատճառներով։ Առաջինը՝ պտերիգիումը ձգելով եղջերաթաղանթը խախտում է նրա սֆերիկությունը և զարգանում է աստիգմատիզմ, և երկրորդը՝ պտերիգիումը հասնելով եղջերենու կենտրոնին մեխանիկորեն փակում է աչքի օպտիկական առանցքը, խոչընդոտելով դեպի աչքմուտ գործող լուսային ճառագայթների հոսքը։ Պտերիգիումի բուժումը վիրահատական է։